Ըստ խնդրի ունենք տրված արտահայտությունը և պետք է գտնենք գոյություն ունի արդյոք 3-ից մեծ n բնական թիվ այնպես, որ արտահայտության արժեքը ևս լինի բնական։ Հուշումից օգտվելու համար եկեք նախ և առաջ նկատենք, որ յուրաքանչյուր n բնական թիվ գտնվում է 2-ի ինչ-որ k և k պլյուս 1 աստիճանների միջև։ Իհարկե, կարող է նաև հավասար լինել այդ երկուսի աստիճաններին։ Այնուհետև եկեք մեզ տրված արտահայտությունը ձևափոխենք հետևյալ կերպ։ Սկզբում թողնենք 1-ը և հայտարարում 2-ի աստիճան ունեցող գումարելիները, այնուհետև մնացած գումարելիները մինչև 1 n-երորդ։ Հաջորդ քայլում եկեք այս ամենը բերենք ընդհանուր հայտարարի, ինչի համար էլ անհրաժեշտ է հայտարարում ունենալ 2-ի k աստիճան և մյուս բոլոր 2 չպարունակող պարզ արտադրիչները, որոնք միասին իհարկե կենտ թիվ են, քանի որ չեն պարունակում 2։ Պարզենք, թե ինչ է գրված համարիչում։ Նկատենք, որ առաջին գումարելին 1-ը ընդհանուր հայտարարի բերելիս համարիչում կգրվի զույգ թիվ, այնուհետև երկրորդ գումարելին 1 երկրորդը կրկին ընդհանուր հայտարարի բերելիս համարիչում կգրվի զույգ թիվ, և այսպես շարունակ միայն 1-ը բաժանած 2 k-երորդ գումարելին ընդհանուր հայտարարի բերելիս համարիչում կգրվի կենտ թիվ, դե արդեն մնացած բոլոր թվերը նույնպես համարիչում կտան զույգ թվեր։ Եվ այսպես ստացվում է, որ ընդհանուր համարիչում կունենանք կենտ թիվ, իսկ հայտարարում զույգ թիվ, որը ոչ մի դեպքում չի կարող լինել բնական թիվ, քանի որ չկրճատվող կոտորակ է։